Ասեմ։ Բավականի սաստավը մերի փոխվել է, հիմա երիտասարդ ֆուտբոլիստներն էին խաղացել, ավելի փորձ չունեին, քիչ չիրիկեց, մինչև խաղի վերջը չիրիկեց, դե հիմա, ինչ անենք, աշխատենք, որ հետագայում բան ունի, ավելի լավ իրանք զգան, ավելի լավ խաղան, դե բանաստեր, անցավ, մյուս շրջան, ինձ կարծիքով այս տարի ոչ կուբոկը չպետք խաղային, ավելի ճիշտ կներ, այդ սա թիմ ամնացել, կուբոկը պետք խաղային մյուս տարի, ավելի ճիշտ կներ, վերկու թիմը դուրս եկան, որինչ չխաղացին, վեց թիմ, թո վեց թիմ խաղային, դե եմ այդ են ծաղար, ինչ որ եղել է եղել է։ Պարոն Անդրեսյան, Փյունիկի հետ խաղից հետո նշել էիք, որ երկրորդ կազմի դուրս բերել եք, նշել էիք, որ ձեր նպատակը գավաթում հաջողանդես գալներ, հիմա դուրս եք մնացել, որն է լինելու ձեր նպատակը հետագա ելույթային ժամանակ։ Հանդես եկանք, տարանք, դուրս չեկանք, ինչ պետք անենք, պետք դիտեն շարունակ ենք, երիտասարդ ֆուտբոլիստերի խաղամ, հայերեն խաղամ, չտեսանք, սա հայերն էր համարյա, մի օքի, մատելը, բայց կարևորը, որ խաղացող են տեղ ենք տվել, իրենք խաղ են, հիմա փորձ կունենան, ավելի խաղ, նպատակը հարատակում է մի քիչ ուրիշ է, դեռ հետո կիմանանք։ Իսկ արդեն կողմ որոշվել եք, հիմնականում որ ֆուտբոլիստ ունեք վստահելու, թե նորից շարունակել եք փորձարկումը կատարելու։ Դե այս տարի գնում է այդպես, պիտի ֆուտբոլիստները ով այդպես կխաղա, լավ կխաղա, բան, այդպես կտանքով չէ, մենք պիտի փոխենք, ինչ պիտի, կոնկուրենցիա պիտի լինի, կոնկուրենցիա կա, ոխ, ով ուժեղա այն էլ կխաղա, երևի հայերը որ խաղան ավելի լավ է, օտարազգը խաղա ինչ ատարես, այսօր խաղում է բաղը գնում է, չգինեմ բաղը, թողաչ են հայերյանը, լավ չի, այս թիմի մեջ, որ բոլորը արդասամացի որ են ինչ պտենի, մենք ընտանրը պես ֆուտբոլ չենք ունենան։ Ձեր դարպասապա Արամ Հայրապետյանը արդեն որոշ խաղանը շատ լավ է հանդես գալիս, չեք կարծում, որ արժան է գոնը մի անգամ ավագական հրավիրվելու, թեկուզ Պայաստանի դարպասապայի կարգավիճակով։ Ես կարծում եմ, որ ինքը հայ է, ինքը հայ է, պետք կանչ է լինի հիմա, ռուսի, թող նայեն, մարզիչները կնայեն, թող բանանեն, ինքը բավականի լավ կարելու է, պրգում է, այդ է իմ գործի չի, բավականի մարզիչի գործը, որ մեր ավական լավ խաղա, ուժերները պետի խաղա, ուժողները որ խաղան, թիմն էլ ապկը խաղան։ Հել հարց կա։ Հարց կա։